Խաչի խորհուրդը, խաչը որպես սիմվոլ կիրառվել է նախաքրիստոնեական շրջանում նաև, հատկապես Վանի թագավորության շրջանում նաև խաչը մշակույթի մեջ է եղել, բերքի հետ է կապված եղել, հայ իրականության մեջ նախաքրիստոնեական շրջանում խաչը համարվել է նաև ծառի խորհուրդը, կենաց ծառի խորհուրդն է ունեցել իր մեջ։ Ամենանուրբ եւ զգայական հատվածների վրա էին այդ մեխերը գամում, հոդերի հատվածում հատկապես, որպեսզի ցավը եւ տառապանքը ավելի երկար լինի։ Պատժի գործիքից վերածվեց փրկության գործիք, փրկության միջոց։ Մենք ոչ թե երկրպագում ենք փայտը կամ մետաղը կամ նյութը, մենք երկրպագում ենք խաչյալին, մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Բարև ձեզ։ Նոր հայացք հաղորդաշարի ընթացքում այսօր խոսելու ենք խաչի նշանի, խաչի սիմվոլի մասին։ Մեր տաղավարում է Տեր Արարատ Քահանա Օրդոյանը։ Տեր հետ շատ ուրախ ենք, որ այսօր մեր տաղավարում եք։ Աստված օրհնի ձեզ։ Տեր հետ ժամանակին մարդկությունը կիրառում է շատ դաժան մահապատիժ եւ մարդկանց խաչում էր։ Ուզում եմ խոսենք նախաքրիստոնեական շրջանում խաչի սիմվոլիկայի մասին։ Խաչի խորհուրդը, խաչը որպես սիմվոլ կիրառվել է նախաքրիստոնեական շրջանում նաև։ Այ օրինակ, երբ ուսումնասիրում ենք չինական մշակույթը, հնդկական մշակույթը, մենք տեսնում ենք, որ խաչի կիրառությունը, խաչի խորհուրդը, որպես խորհուրդ այդպիսին իրենց մոտ եղել է։ Եվ շատ հետաքրքիր է, որ ունեցել է երկրի խորհուրդը։ Իր մեջ պարունակել է երկրի խորհուրդը։ Այդ մշակույթների մեջ այդպես խաչը որպես երկրի խորհրդանիշ է եղել։ Եվ ավելին, մեր հայ իրականության մեջ նախաքրիստոնեական շրջանում մենք տեսնում ենք, որ հատկապես Վանի թագավորության շրջանում նաև խաչը մշակույթի մեջ է եղել, բերքի հետ է կապված եղել եւ հատկապես երբ բերքի տոնը պետք է նշեին, մեկ շաբաթ մոտավորապես, այսպես էլ հետաքրքիր ձևով նշվում են, մոտավորապես մեկ շաբաթ առաջ ցորենի արտերի շուրջը պտտվելով հավաքում էին հասած ցորենի հասկեր, փոքրիկ մի խաչանման փայտ էին պատրաստում, զարդարում էին ցորենի հասկերով եւ դա տանելով տուն կենաց ծառի խորհրդանիշ ունենալով։ Եվ ինչքան որ կարողացել եմ ես հասկանալ գիտական ուսումնասիրություններից, հայ իրականության մեջ նախաքրիստոնեական շրջանում խաչը համարվել է նաև ծառի խորհուրդը, կենաց ծառի խորհուրդն է ունեցել իր մեջ։ Անշուշտ այս ամենից զատ մենք տեսնում ենք նաև հունահռոմեական շրջանում, թե ինչպես են կարողացել կամ ինչպես են կիրառել խաչը։ Խաչը հունահռոմեական շրջանում եղել է բավականին դաժան մի գործիք, մահապատժի ենթարկման գործիք, եւ այն հանցագործներին, ովքեր որ պիտի ենթարկվեին ամենադաժան պատժին, անշուշտ իրենց խաչել են։ Նույնիսկ ասում են, որ այդ խաչելը, այդ մահապատիժը ամենադաժանն էր, որովհետև երբ որ մարդկանց գամում էին այդ նյարդային թելերով, իրենք ամբողջ այդ ցավը զգում էին։ Այդ ամենասարսափելի մահապատիժն է, չէ՞, համարվել։ Այո, երբ մեր գիտնականներն, այսօրվա գիտնականները ուսումնասիրում են խաչելու process-ը, գործընթացը, թե ինչ կերպ էին խաչում, մենք տեսնում ենք, որ ամենանուրբ եւ զգայական հատվածների վրա էին այդ մեխերը գամում, հոդերի հատվածում հատկապես, որպեսզի ցավը եւ տառապանքը ավելի երկար լինի եւ ջլերի հետ ամրանալով, այսպես խաչյալը, ում որ խաչել են խաչի վրա, արագ չի մահացել, այլ բավականին տառապալից մահ է, դաժան մահ է ունեցել, շատ մեծ տառապանքների եւ ցավերի միջով է անցել, մինչեւ հոգին ավանդելը։ Դեր իսկ այն, որ մարդկանց հողից կտրել են, բարձրացրել են վերև, արդյոք դա էլ ինչ-որ նշանակություն է ունեցել, որ մարդկանց հենց խաչի վրա պահել են։ Մարդ հող է, հող պիտի դառնա, բայց այդ հողից կտրելը։ Ես կարծում եմ, որ ավելի շատ բարձրացնելով վերև ի ցույց բոլորի, որպեսզի քիչ նաև ավելի հեռվից մարդիկ կարողանան բարձրություն նկատել եւ տեսնելով, որ այդտեղ մարդ կա խաչված եւ կարծում եմ, որ բարձրության վրա մարդուն խաչին գամելով սարսափի կամ վախի զգացողություն են փորձել բոլորի մեջ ներարկել այսպես։ Դեր հետ այսօր քրիստոնյաներիս համար ինչ նշանակություն ունի խաչը, երբ մահվան գործիքից փոխակերպվեց։ Մեր Տերը Հիսուս Քրիստոս իր երկրավոր տարիների ընթացքում Բեթխեհեմից մինչև Գողգոթա
այս ամբողջ ընթացքը ավարտին հասցրեց մեծագույն սիրո դրսևորմամբ։ Երբ մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին խաչում են, հենց խաչի վրա անմիջապես արտացոլվեց Արարչի մեծագույն սերը մեր նկատմամբ։ Մեր Տերը Հիսուս Քրիստոսը իր վրա կրելով մարդկության մեղքերը մաքրագործեց եւ փրկության դուռ բացեց մեր մեջ։ Խաչվելով Տերը հաղթեց չարին, ավերեց դժոխքը եւ մեզ իր զավակների համար փրկության դուռ բացեց։ Երկնային արքայության դռները բացեց։ Հնարավորություն ընձեռնելով մեզ մեր բարեպաշտ ապրած կյանքով արժանանալ երկնային արքայությանը։ Սա Տիրոջ ամենամեծագույն սիրո դրսևորումներից, արտահայտություններից մեկն է։ Դա տեղի ունեցավ հանուն սիրո։ Սեր սերմանվեց շուրջ բոլորը։ Անշուշտ արարչագործությունը, երբ ընթերցում ենք 5 կտակարանը, արարչագործությունը Տիրոջ մեծագույն սիրո արդյունքն էր, պտուղն էր, որ արարչագործվեց, ստեղծվեց երկինքն ու երկիրը, տիեզերքը, կենդանական բուսական աշխարհը եւ սիրո լրումը, այսպես կարող ենք ասել, չէ՞ որ Ադամն ու Եվան մեղք գործեցին եւ դրա արդյունքում փակվեց մարդու առաջ դրախտի դռները եւ Տիրոջ մեծագույն սիրո եւ զոհաբերության այս ճանապարհին Տիրոջ խաչվելով, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի խաչվելով այդ սերը ցուցաբերվեց մեր նկատմամբ։ Տեր այդ պատճառով է խաչը անվանվում նաև հաղթանակի խորհրդանիշ, սիրո, չարության մահին հաղթելու։ Հունարոմեական շրջանում խաչը մահվան գործիք էր, բայց երբ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի մաքրամաքուր արյունը թափվեց այդ գործիքի խաչի վրա, ինքը մաքրվեց։ Պատժի գործիքից վերածվեց փրկության գործիք, փրկության միջոց, փրկության խորհրդանիշ եւ մեզ քրիստոնյաներիս համար խաչը դարձել է փրկության ճանապարհ, ուղի։ Խաչին երկրպագելով մենք երկրպագում ենք խաչյալին։ Խոնարհվելով խաչի առաջ մենք երկրպագում ենք, խոնարհվում ենք խաչյալի առաջ։ Դիպչելով օրհնված խաչին օրհնություն ստանալու համար մենք օրհնություն ենք ստանում խաչյալից, մեր Տեր Հիսուս Քրիստոսից։ Եվ այդպես մեզ համար նոր կյանքի, փրկության եւ վեր հառնելու միջոց դարձավ խաչը, որպես այդպիսին։ Պատժի գործիքից փրկության միջոց, դաժանության, ատելության գործիքից սիրո եւ ներողամտության միջոց։ Դեր շատ կարևոր բան ասացիք, ես ուզում եմ անպայման անդրադառնանք, որ մենք նյութը չենք պաշտում, երբ ասում ենք խաչապաշտ, մենք նկատի ունենք խաչյալին, այսինքն Տիրոջն ենք երկրպագում։ Մեր բոլոր եկեղեցիներում մենք ունենք պատերին ամրացված սրբապատկերներ, մենք ունենք խաչեր։ Երբ մենք խոնարհվում ենք օծված սրբապատկերի առաջ, մենք հարգում ենք սրբապատկերը։ Երբ մենք խոնարհվում ենք, համբուրում ենք օրհնված խաչը, մենք ոչ թե երկրպագում ենք փայտը կամ մետաղը կամ նյութը, մենք երկրպագում ենք խաչյալին, մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Մենք նյութը չենք պաշտում, մենք նյութը որպես փրկության միջոց չենք ընդունում, այլ մեր փրկչին, ով նյութի միջոցով, նյութը դարձրեց ճանապարհ եւ ուղի նյութի միջոցով, խաչի միջոցով մոտենալու Քրիստոսին։ Տեր երբ եկեղեցում խոնարհվում ենք, մուտք գործելուց եւ ելնելուց, նաեւ այս նպատակով է խոնարհումը։ Երբ մենք եկեղեցի ենք մտնում, մենք խաչակնքվում ենք եւ խոնարհվում ենք։ Մենք գիտակցում ենք ուր ենք մտնում, սրբավայր, աղոթատեղի, չէ՞ որ Սուրբ Սեղանը, խորանը համարվում է երկինքը եւ մենք Սուրբ Սեղանը, խորանը համարում ենք Աստծո գահը եւ խոնարհությունը մեր ցուցաբերվում է հենց Տիրոջ նկատմամբ։ Մտովի մենք պատկերացնում ենք, արդեն զգում ենք հոգեպես Տիրոջ ներկայությունը եւ մենք իրապես խոնարհվում ենք Տիրոջ առաջ, ոչ թե նյութի առաջ։ Տեր խաչը ինչ նշանակություն ունի մարդուն զորացնելու գործում։ Բազմաթիվ են վկայությունները, երբ խաչից զորություն են զգացել մարդիկ։ Բազմաթիվ են վկայությունները, երբ խաչից փախչել է չարը, հակառակորդը, չէ՞ որ խաչի միջոցով, խաչվելու միջոցով պարտվեց չարը եւ խաչը որպես մեր պարանոցին ունենալու, տեսեք, մկրտության ժամանակ խաչանման կերպով դրոշվում է մկրտյալի ճակատը,
դրոշվում է թիկունքը, դրոշվում է մյուս գայարանները։ Ճակատն ու թիկունքը, առաջն ու ետնամասը, որպես պաշտպանություն չարի հարձակումներից։ Եվ մենք ինչքան որ լինենք մեր քրիստոնեական կյանքի մեջ ավելի հաստատուն եւ մեղքերից հեռու, ավելի զորավոր կլինի խաչի զորության արտացոլումը կամ դրսևորումը եւ այդքան ավելի ու ավելի չարը մեզանից հեռու է փախչում եւ չարի հարձակումները մեզանից ավելի հեռու են լինում։ Իսկ ինչքան որ մենք մեղքերի մեջ ենք լինում, ճակերտավոր իմաստով նաեւ կարող ենք ասել, որ մեր վրա եղած խաչի նշանը կամ Սուրբ Մյուրոնով զորությունը մեր մեղքերի պատճառով թուլանում են եւ այդ կերպ նաեւ մենք դառնում ենք ավելի խոցելի հակառակորդի համար։ Տեր հայր, եւ ամփոփելով այս զրույցը կուզենայի խոսենք, թե առհասարակ ինչ է նշանակում խաչ կրել։ Օրինակ, եթե զբոսնենք փողոցում, կտեսնենք, որ շատերն են կրում շղթա խաչով, բայց ես ուզում եմ անդրադառնանք այդ խորհրդին խաչը կրել ինչ է նշանակում։ Մեր իրականության մեջ մեր հասարակությունը խաչ կրող մարդկանց մասին է խոսքը, կարող ենք բաժանել մի քանի խմբերի։ Մի խումբ կարող ենք տեսնել, ովքեր որ խաչը կրում են զուտ որպես գեղեցկություն, ուղղակի որպես գեղեցկություն, եւ հոգեվորին կարծես թե ոչ մի առնչություն չունեն, որպես զարդ են կրում պարանոցին։ Մի խումբ կարող ենք տեսնել, ովքեր որ խաչը կրում են ուղղակի որպես քրիստոնյա եւ չասեմ հոգեվոր կյանքի մեջ խորացած են, մասնակցում են սուրբ պատարակներին, այլ իրենց զգացողության եւ մտքում կա, որ իրենք մկրտված են եւ խաչը կրելով ուղղակի օրհնություն են ստանում։ Իսկ մի ուրիշ հատված էլ ունենք, ովքեր որ իրապես գիտակցված են խաչը կրում։ Խաչը կրում են հասկանալով ինչու համար։ Մենք խաչը կրում ենք որպես պաշտպանություն չարի հարձակումներից։ Նախ վաղ քրիստոնեական շրջանում խաչը որպես նշան է եղել, որ ես քրիստոնյա եմ, ցույց տալու համար նաև, բայց այսօր այդ խնդիրը չունենք եւ մեր հավատավոր ժողովուրդը քրիստոնյա պատարակին մասնակցող հիմնական հավատացյալ խումբը իրապես գիտակցում է խաչի կարևորությունը իր կյանքում եւ խաչը կրում է ոչ միայն արտակնապես, այլ խաչը իրապես կարողանում է կրել իր սրտում։ Շնորհակալ եմ։ Աստծո օրհնությունը ձեզ, Աստված պահապան։ Ես հիշեցնեմ, որ նոր հայացք հաղորդաշարի ընթացքում այսօր խոսում էինք խաչի նշանի մասին։